Այսպես բժիշկ Պետրոսը սովորեցնում է փոքրերին չվախենալ, ստուգել տեսողությունն ու դառնալ ակնոցներ Հայաստանին ծրագրի մասնակից։ Ծրագիրը Հայաստանում ֆրանսահայ բժիշկների միությունը միայնակ չի իրականացնում։ Արդեն 4-րդ տարին անընդմեջ Ագրոկրեդիտ Ագրիկոլ բանկի աջակցությամբ նրանք ամեն տարի Հայաստան են գալիս, ստուգում երեխաների տեսողությունն ու անվճար ակնոցներ տրամադրում։ Էլենը Նավուրից եկել է Բերդ նոր ակնոց ունենալու համար, այս սենյակում նախնական քննություն է անցնում։ Հաջորդ քայլը բժշկուհի Քրիստինը պետք է անի, հմուտ ֆրանսուհին այս օրերին վարժվել է, փոքրերի հետ շփվում է հայերենով։ Մեզի հետ գաշխատի կրետե դասը դարի է իվել, և շատ ուժեղ է բեզնիկներուն են, և շատ լավ բժշկ է։ Բժշկուհի Քրիստինը հաստատեց, Տավուշցի աղջիկը ունի տեսողության խնդիր, հաջորդ սենյակում Էլենը մասնագետի օգնությամբ ընտրելու է որակյալ ու նորավոճ ակնոց։ Ակնոցի ձևն ընտրված է, բայց ապակին դեռ պատրաստ չէ։ Դրանք հղկելու և ձևելու համար Ֆրանսիայից Հայաստան են եկել ֆրանսուհի կամավորներ։ Այս ապակիները, տեսնեք, 10,000-ի չափ են։ Այս տարբեր ապակիները սկիզբը ըստ ծեր ունեն, գլոր են։ Բայց պետք է այս գլոր ապակին պետք է մտնե շրջանագին մեջ։ Երբ այդ ապակին պատրաստված լա, այս կերպարանքը ունենա աղջիկները, մասնակետները մեջ չգտնեն և վերջացավ, ագնոցը վերջացած կլա։ Այսպես այս տարի ստուգվել է Տավուշցի շուրջ 600 երեխա։ Ուրիշ քաղաքներուն երեխաները գպերենք օտոբուսով, ասենք գազմագերբենք, որ ամեն երեխաները գրնան կար, ջամպուն խնդիրը չլա։ Նախորդ տարիներին ծրագրեր են իրականացվել Աշտարակում, Ալավերդիում, Սիսիանում, Ստեփանավանում, Նոյեմբերյանում, Սպիտակում և Արցախում։ Տեսողությունը շատ կարևոր բան է երեխաներուն համար, որովհետև երբ երեխամը լավ չտեսներ, չգրնար լավ հետևիլ դպրոց իր դասերին, լավ սովորելու համար պետք է լավ տեսնել։ Ծրագիրը կյանքի կոչելու համար բժիշկները կարևորում են Ագրոկրեդիտ Ագրիկոլ բանկի աջակցությունը, անհրաժեշտ ֆինանսական միջոցների մեծ մասը տրամադրում է բանկը մի նպատակի համար, որ երեխաները լավ տեսնեն ու լավ սովորեն։